Parates esposaha yektu isibin. Himagakat navi Yerevani mayrakagaki sirda krabaraga. Ashkari chors kogmo bududelu aritunetsa, bats angegh zoren gsembor Hayastani Yerevani as kegetsi krabaragin chap kegetsi krabarak chika voghj ashkharum. Inze amar boske e, boske queen e. Arevode, vorkan vor ot dakla բայց կարևոր չէ, այնքան էլ հաճելի է։ Ես այսօր կսկսեմ իմ Երևանի պատմության մասին։ Եկեք միասին շատ լավ ժամանակ անցնենք եւ բդդինք մեր գեղեցիկ Երևան։ Երևան կամ անպայման գցանամ այցելել ասհրաշալի դեղը Կասկադը, որը որ շատ գեղեցիկ կաֆեներ կա, ընկերներուս հետ կամ կզրուցենք, շատ լավ ժամանակ կանցնենք։ Կնախնդրեմ, որ միշտ բարձրանալ այս սանտուխները, որքան որ հոգնեցուցիչ լա, այնքան հաճելի է, քանի որ գնամ տեսնել Երևանի գեղեցկությունը։ Միևնույն ժամանակ իմ պաշտելի, իմ ամենասիրած երկիչներս մեկուն Շարլ Ազնավուրի թանգարանն է գտնվի։ Անոնք, որոնք գուքան Երևան անպայման կհանձնարարեն, որ այցելեն Կասկադը։ Տեսեք, որքան գեղեցիկ է, որքան լավ արվեստներ կան, թեյնիկը, նապաստակը, հրաշալի, շատ անուշ, շատ տաղանդավոր քանդակագործներ, սարքեր են, որ սպյուրքեն եկող, աշխարհի չորս կողմ է եկող, մարդիկ տեսնան ու վայելեն այս գեղեցիկ տեղը Կասկադը։ Եվ կշարունակենք իմ ուրիշ ամենասիրած վայրերը պտտելու։ Շատ սիրած բարեկամուներս մեկն է, որ Թեհրանի հայրենն է։ Մեր անտիպետիկ Սիբիլն է, մենք էլ իրան շատ ենք սիրում, կարոտում լավա կապներս պահվելա։ Երևանի ամենասիրած սրահներս մեկն է Արամ Խաչատուրյանի սրահը։ Շատ գեղեցիկ, թեմը գեղեցիկ, ակուստիկը, ամեն ինչը շատ լավ է, ամենեն վերջը շատ սիրելի ֆրանսահայ երգչուհի Ռոզի Արմենին համերգին ներկայացի։ Եվ մի քանի անգամ այս թեմի վրա երգելու արիթ ունեցա։ Եկանք հասանք Ազատության հրաբարակ։ Օրեր առաջ այս հրաբարակի մեջ համահայկականի փակման արիթով երգեցի։ Շատ մեծ ուրախություն էր, շատ մեծ խանդավառություն ապրեցանք եւ ինձ համար անմոռանալի օրերը մեկը դարձավ։ Եվ կգտնվի օպերան։ Ուզեմ ասել, որ իմ ամենամեծ երազներս մեկն է օպերայի մեջ մենահամերգ ունենալ, հուսամ կստացվի։ Հյուսիսային Բողոդա, Երևանի ամենակեղեցիկ, ամենաթանկ վայրերը մեկն է, հրաշալի շենքեր, հրաշալի կաֆեներ, բոլոր հանրազանոտ մարդիկ կգնան հոս տեսնալ, 24 ժամ գրեթե այստեղ մարդիկ կգտնվին, երաժշտություններ, շատ ճող, շատ աշխույժ տեղ մնա։ Եվ հիմա ինչնանք Բողոցմը այդ վայրի մեջ, եկեք։ Այստեղը որ կկոչվի Music of Armenia։ Իմ կարծիքով աշխարհի ոչ մեկ տեղը չի կա։ Սա application մնա եւ ծեր հերախոսին as application-ը գրնակ ինչ է ցնել եւ ինչ որ կա նվակ այդիկա at application-ը սեղմելով գրնակ ստանալ այդ նվակի ցայնը։
Եկեք բդդինք միասին։ Իսկ սա է մեր հայկական տարը։ Հիասքանչ նվակը, դուդուկ հայկական երաժշտությունը առանց դուդուկի չենք կրնարկված կերացնել։ Հիմա գերցանք Կոմիտասի մոտ։ Կոմիտաս, Կոմիտասի սրինկը։ Համանչա, Սայատնովայի երկարանը, Սայատնովա սոնգբուկ, որքան թանգարժեք է։ Երթանք արակցևով հրաբարակ, որ այդ տեղի բուլբուլակներ են չուրխմ ենք։ Կարմիր է անցանք, բայց ոչ ինչ, ներյալ է։ Շատ։ Ձեզ դեսա, ճանաչեցի ձեզ արդեն։ Ձեր անունը։ Մարալ։ Մարալ, ուրտեղ են է։ Սուրյահայեմ։ Շատ ուրախ եմ, ձեր կստաց է, բայց շատ ուրախ եմ, նգարա ամման ենք, եթե ուզեք, այեմ մեդիա պարևս եք։ Հրաբարագի քեղեցկությունը այն է, որ զանազան մարդուս հետ աշխարի չորս կողմի եկող մարդուս հետ այսպես կհանձվիս ու կշպտիս։ Կարելի է հոս մտնալ, չի կարելի։ Սա ասկացումը անգամ փավարար է, մի քիչ զովություն գտա, այնքան դա թե որ չեք գնարված կերացնել։ Հիմա երցանք վերնիսաժ։ Վերնիսաժը շատ մմ դուդուկի դեսակներ գա, հեղինակնա ինքն է ղերց է, անունը ինչ է։ Արեք։ Արեք ճան, շնարհավոր։ Իմ օդար մեկ պարեգամի սնգերոչս դուդուկ նվեր դուվազի, ինքնը շատ ուրախ էր այս իմ նվերեն։ Հաջողություն ձեզ։ Առաջ էր, երբ վերնիսաժը գկալեի, այս քորձերու հեղինակը, Արմեն Վահրամյանը ինձի ճանցավ և ըսա, որ դուք երգչուհի Սիբինն եք, եթե արդոնություն դաք, էսցիզի իմ քորձերը մեկը նվիրել ուզեմ, շատ-շատ ուրախանալի էր, իսկապես իր քորձերու մեջ հեքիաթային մի բան կա և իմ նշասենյակիս պատին վրա գախած եմ, կնայիմ, կհիանամ, երազային է իր քորձերը։ Հայկական մոտիվներով պայսակներ։ Վայլեց, ձեր կործն է։ Մեկ ձորկի կործն է։ Շատ լա։ Եղեցիք աշխատանքը։ Շատ կալեցինք և ոտը շատ տակ է, ինչպես որ հայաստանցիները գսեն, քիչ մը շունչ կաշենք։ Հայրս ես, գրնանք նգարվի։ Վարդանյանների երևանցիներու 2800 ամյակի համար նվիրված այքին է։ Տեսեք ինչ լավ գզը վարջանան, իրենց տեղը լավ գուզեի։ Այսպես է
եւ իմ ամենասիրած մայրաքաղաք Երևանի օրս։ Եկեք այցելեք ու վայելեք մեր հրաշալի մայրաքաղաք Երևանը։ Սուդեսություն։